które dojechało w salonie. Jarek Matojan, Robert Mafiosia. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոնը եթերում, ես ուզում ներկայացնել իմ հյուրերին եւ այսպես ժամանակին հայտնի երգչուհի Մարի։ Եվ հաղորդավար լրագրող Լիլիթ Հակոբյան։ Ներկայացնում եմ հյուրերին Pop Art հաղորդաշարի հաղորդավարներ եւ լրագրողներ Սաթենիկ Խաչատրյան եւ Անահիտ Հարությունյան։ Առաջին ընթերցեմ առաջին փուլի կանոնները։ Մասնակիցներն իրենց արջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի եւ նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է ներկայացնեն իբրև իրականություն իրենց պատմությունը, իսկ մրցակից թիմը հարցեր միջոցով փորձելու է պարզել, արդյոք պատմությունը իրական է, or not։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր։ Սխալ պատասխանի դեպքում ոչինչ փոխվող չի վաստակում։ Այո։ Այո։ Անահիտից սկսենք։ Փորձենք։ Եկեք փորձենք սկսենք Անահիտից, հա, հա, եթե կարելի է։ Մեկ անգամ ցանկացել եմ Մուրացկանի ոտքերից հանել նրա կոշիկները։ Քեզ թվում էր Մուրացկանը արժանի չէ կոշիկներով, քայլ ավելի տանջվի։ Չէ, եկեք հարցը, սխալ հարց տվեցի, եկեք հարցը ուրիշ տեղից սկսենք։ Երբ, որտեղ, ինչի։ Լավ հարց էր սա։ Էս դուրդ գալիս է։ Որ հարցն ես դու սիրում, լավ, ասա այդ տամ։ Ինչ է, քանոնը ինչ է։ Քարի տարեկան է։ Երբ, որտեղ։ Աղբանոցում։ Աղբանոցում երկուսով ոնց որ։ Երկուսով չէ, երեքով էին։ Եվ դու կոշիկ ունես, ինքը ունի։ Չէ, երեքով, իրականում ես կոշիկ չունեի, եկեք պատմեմ պատմությունը սկզբից։ Համա։ Աղբանոցում էլ երեքով էինք, ես ամուսինս, մեկ էլ Մուրացկանը։ Դու ծաղում եք, բայց լուրջ չէ դա։ Չէ, ծաղում։ Այդ ձեր շենքի, հա։ Չէ, մեր շենքի չէ։ Ուրեմն մի օր, այդ սեզոնային կոշիկներս տեղափոխելուց, մոտ 8-ից 10 զույգ կոշիկ դրել էի մեր տանը տուփերի մեջ, ու այդ տուփերը ամբողջությամբ դրված էին մեծ սև աղբի տոպրակի մեջ։ Ահա։ Վրա գրված աղբ։ Լավ կլիներ, որ վրան գրված լիներ աղբ, բայց չէ, ցավոք սորտի գրված չէ։ Ու այդպես ամուսինը շփոթել էր, մտածել էր, որ մեր հերթական աղբերից մեկն է, դրել էր մեքենայի բեռնախցիկը, միասին տարել ենք, թափել ենք աղբանոցում։ Հետո վեր կացա ու հասկացա, որ կոշիկ չունեմ, ու երբ որ ամուսնուս հարցրեցի, արդյոք տեսել է ինքը այդ տուփերը, ինքը պատասխանեց, որ այդ տուփերը ինքը երեք գցել է աղբանոցում։ Ներողություն, իսկ եթե դու պետք է այդ կոշիկը հագտեր մյուս օրը, ինչի էր դրել այդ տոպրակի մեջ, որ տանեիք։ Հա, նոր է։ Չէի տանում։ Այսպես բացատրում եմ, առաջին հարկից, տան առաջին հարկից բարձրացրել է երկրորդ հարկ։ Իրանք սեփական տանն են ապրում։ Ես մի անգամից կռայացի։ Ասացի առաջին հարկ հասկացա։ Չէ, բայց կարար շենքում լիներ, երկու հարկը կպցրած իրար, նայ։ Կյանքում չհավատաս։ Ու այդպես։ Լավ, իսկ ինչ արեցի ամուսնուդ հետ։ Հաջորդ օրը երկուսով գնացինք այդ աղբանոցը, որտեղ որ ինքը թափել էր։ Պատկերացեք, ինչքան տենց սև տոպրակներ կային։ Ճիշտ է, չմոտեցանք, չբացեցինք, բայց ուղղակի պատկերացնենք։ Հա, շատ էին։ Ու մեկ էլ նկատեցի մի հատ Մուրացկանի, ով որ ինքը տենց բացում էր, նայում էր, ով որ մի քիչ երկար նայեցի այդ Մուրացկանին, տեսա, չէ, իմ կարմիր նախասներն էր հագել անկեղծ։ Ու ինքը տղամարդ էր, իմ ոտքերն է փոքր, նա իրանը մեծ է, ասենց հետևի մասը ջարդել է, տապուչկայի տեղ ցնցակնում էր։ Դուք մի դի ծաղացեք իրանք։ Մնացած կոշիկները վերցրեցիք։ Չէ, բնականաբար։ Իսկ այդ մեկը վերցրեցիր, այդ հակերը։ Չէ, բնականաբար չէ, այդ ոչ է հակը։ Մեկը հնարավոր է, լավ որ չես վերցրել։ Մնացած ինչի՞ չես վերցրել։ Մնացածը իրա մոտ չէ, երբ որ մենք հարցրեցինք, տեսել եք, այտենց 10 զույգ կոշիկ, ինքը բնականաբար ասես, չէ, այդ արդեն չգիտեմ, իրա մոտ ա եղել, իրա մոտ չի եղել։ Բայց ասիք, որտեղից ձեզ իմ կոշիկները եք չտեսել։ Չէ, այդքան չմանրացա։ Ամաչեցիք այդքան։ Իսկ ինչի՞ պատմության սկզբում ասեցիր, որ հանել եմ Մուրացկանի հագից կոշիկները։ Օ՜, Մարի։ Մարի ջան։ Ես չեմ հավատում։ Ես հավատում եմ, որովհետև այդ շատ զգացմունքայիններ պատմում։ Բա որ այդ պահին ինձ տեսնեիր զգացմունքայինը։ Մենակ մի քիչ կասկածում ինչի ես չգիտեմ։ Այ, այ, էտա, բա։ Վստահ եք ինձ, ես հավատում եմ։
Ես էլ եմ հավատում, որ եթե սենց պատմություն լիներ, անպայման ընկերուների հետ կկիսվեր։ Չէ, կարող է ընկերուի ինչ ես դու մոտիկ։ Չէ, ռիսկի դիմենք, Մարին է ճիշտ։ Ես քեզ չեմ մեղադրի, եթե իրոք չես մեղադրելու։ Չէ, չենք մեղադրի, չենք մեղադրի, Մարի ջան։ Լավ, դուք տեսեք։ Ինչ ունեմ մեղադրելու։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է, եւ Մարի վզովը։ Իսկ այս պատմությունը ցավոք սրտի ճիշտ է։ Ես Մարին չեմ մեղադրում այս սխալ որոշման մեջ, որ երբեք չեմ ների։ Լսենք Լիլիթի պատմությունը։ Մի անգամ Համլետ Ղուշյանը ինձ լողազգեստ է նվիրել։ Հավատում եմ։ Հավատում ես։ Քեզ էլ նվիրել։ Երեք տարի դու ապրել։ Բայց մի վարքան, ինչ իրավիճակում ո՞նց, ինչպես։ Ինչ իրավիճակում, հա։ Բայց պատմի ո՞նց, ինչ իրավիճակում։ Համլետ Ղուշյանին ես չեմ ճանաչում։ Անձամբ նկատում եմ։ Հա, անձամբ չեմ ճանաչում։ Մինչև այդ դեպքը։ Ուղղակի իրեն մերոնք հրավիրել էին տուն, մեր տուն, որովհետև ինքը շատ հայտնի էր այն ժամանակ, նույն հայտնիությունն ուներ, ինչ որ Գարիկը հիմա էսենց ասեմ, եթե։ Օ, ցերոնք անձամբ ճանաչում են, թե հայտնիությունից ելնելով են հրավիրել։ Հիմա ցերոնք ինձ ինչի՞ չեն հրավիրել։ Եթե դու ինձ լողած ես, ես հաստատ վաղը։ Միանշանակ, ես էսենց շարած սպասում եմ, երբեն ցերոնք հրավիրելու, որ ես այդ Լիլիթ իրական 11-ին մեր մի վերքյան թող մի տան ասի որ կողմ։ Լավ, փորձեմ բացատրել իրավիճակը։ Մեկ անգամ տարիներ առաջ, երբ ես շատ փոքր էի, Համլետ Ղուշյանը պապայից ճանաչել էր, պապասը իրեն էր ճանաչել ու այնպես էր ստացվել, որ գործի բերումով հանդիպել են։ Հետո երեխան ինչի կարիք ունի, բա լողազգես։ Դե ուղղակի այն ժամանակ կար չէ, որ մի հատ արտահայտություն էին անում իմպորտնի ապրանքներ։ Հիմա այդ մարդը գնացել էր Ամերիկայից։ Սադախլո էր։ Գնացել էր Ամերիկա ու լիքը մանկական լողազգես էր բերել։ Չէ, չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Համենայն դեպս եկել էր մեր տուն եւ նվեր էր բերել ու ինձ լողազգես էր տվել ու այդ լողազգեսը միչեւ հիմա կա։ Բայց ինչի հենց լողազգես։ Հետաքրքիր է, ինչի հենց երեխային, ասենք խաղալիք չէ, չգիտեմ, տիկնիկ չէ, հենց լողազգես։ Շատ լավն է ինքը, հարցը շատ լավն է։ Հա, հարցը լավն է։ Շնորհակալ եմ, որ մենք գոհ ենք, չէ՞, հարցից։ Հարցը կարող գոհ ենք, բայց կարող ենք լողազգես թվա խաղում։ Դու ի՞նչ կտես։ Ո՞ր լողազգես էլ ցերել, որ միասնական է թե առանձին։ Միասնական։ Միասնական։ Էս մի քիչ մտածեց։ Ինչ քույնն է։ Սկսեցի մի քիչ մտածեց։ Ինչ քույնն է։ Մտածեց, նայ։ Կարող է առանձին է, բայց մի մասն է նվիրել իրան, իրենցում է միասնական չէ։ Լավ, հարցեր ունեք աղջիկներ։ Չէ, իմ համար պարզ է։ Ինչ է, պարզ է, ինչ է։ Սուտ է։ Իհարկե սուտ է։ Դա բան ասեմ հետաքրքիր։ Ահա։ Հաստատ ճիշտ է։ Չի կարա տենց բան լինի։ Ուղղակի գրած գանք։ Ահա։ Ինչի, ինչի համար։ Դե հետո միցավ կփակվեք, էլի։ Չէ, ես չեմ հավատում։ Շատ վտանգավոր գրածա չգակ։ Հետո մի ձեր փակվել է լավ բան չի։ Խոսել ունի, խոսելաձև ունի ու ինքը։ Կարող ենա ինա դու է, ծպտված, ծպտված կմտմոց է դա։ Չէ, հասկանում ես, նույնիսկ ինքը գույնը չէր հիշում։ Հասկացա, դու կարողացաք ինձ շեղել։ Նույնիսկ չէր կարող պատասխանել, թե ինչիա նվիրել հենց լողազգես։ Այս պատմությունը սուտ է նրանց համար, բայց ինձ համար։ Շնորհավոր եք մեզ։ Լիլիթը շատ լավ խաղալ գիտի ուղղակի։ Հա, ճիշտ է։ Robert, ես շատ եմ սիրում գիշերը արթնանալ, իմ կողքի պարկածին արթնացնել եւ նրան անեկդոտ պատմել ու հետո նորից քնել։ Կարող եք մի հատ փորձել, հիմա Սաթենիկը քնի, արթնացնեմ, պատմեմ, էլի քնի։ Վերջին անգամ երբ ես պատմել ու ինչ անեկդոտ։ Մի հատ փորձեմ ես հիշեցնել։ Անեկդոտը կարող է չհիշեմ։ Էդ ինչի՞։ Թե դա ինչի՞, 2-3 ամիս առաջ։ Միշտ նույնն ես պատմում։ Չէ, ոչ կարամ միշտ նույնը պատմեմ։ Դե քնած այ լավ չի հասկանում մեկը։ Խնդրում եմ չկախվել դրանից, որ չեմ հիշում ու ասեք սուտ է, խնդրում եմ։ Որովհետև իրոք չեմ հիշում ինչ անեկդոտ, որովհետև այդ պահին ինչ մտքինս եկավ։ Սիրում եմ, ասենք թե եթե նույն հիմնականում լինում է, երբ տղաներով լինում ենք համերգների եւ գործողման ժամանակ։ Քնած ենք մի 3 հոգի 4 հոգի իրար կողք։ Յո։ Արտնիլը, Արման Զարտնի, ինչ ա եղել։ Ուրեմն աբարանցին գնում ա բան։ Քանի անգամ ալի եղել սենց։ Լավ քնեցին։ 5, 6, 7, 8։ Միշտ Արմանի հետ ա դա եղել։ Չէ, չէ։ Ուրիշ տղաների հետ էլ ա եղել։
Այսինքն դու դա գիտակցելով ես անում, թե քնած ժամանակ։ Չէ, գիտակցելով, չէ, գիտակցելով։ Իսկ միշտ ծիծաղում են, թե։ Հա, իհարկե ծիծաղում են։ Լավ դուք նա։ Լավ դուք դուք։ Ու պարկում գնում ենք։ Իս տանը կնոջը թե դես դեպքը պատահել է։ Մոտիկ չեմ կնոջս։ Հա, տանը արել ես։ Կնոջս, հա, եղել է երևի մի երկու անգամ, բայց հիմնականում ընկերների հետ եմ անում դա։ Իսկ դու քնած ես լինում արտնանում։ Արտնանում եմ, հա, նորմալ, լես չի որ դեպեսի։ Ինչպես որ արտնանաս։ Չէ, ուղակի։ Ուղի գող գիշերը 3-ից կես իսիմ, 2-ից կես։ Աշկետ բացում եմ։ Տեսակ ուզենամ դիրք փոխեմ արդեն արտնանամ, ասեմ ալեմած զարտացնեմ անեկդոտալ եմ տխուր քնածա։ Արտացնում եմ, արտանում եմ, անեկդոտ եմ պատմում, մի անգամ դևը բռնում է հային ռուսին վրացում։ Լավ, ես քնեցինք սուսկան։ Դե մի հատ լավ ոսկե անեկդոտ պատմիմ ես հիմա։ Անկեղծ, դա պետք է քնենք ուրեմն բոլորը։ Քնենք պատմ, տղաներով պետք է քնենք բոլորը։ Պետք է քնենք, մի 3 ժամից պատմեմ։ Սենց ուղղակի էքսպրոմտ չեմ կարող, անկեղծ։ Ինչ եք կարծում, Ռոբը որպես շուտնիկ։ Ես հավատում եմ Ռոբին։ Չէ, իրականում նորմալ իրավիճակա, որ տենց։ Իհարկե։ Գիշերը փորձի ինչ-որ հումոր անել։ Քնած ժամանակ արտանալ եւ հումոր անել նորմալ վիճակա։ Ռոբից է։ Նենց եմ ասում, տիպես, Ռոբին լավ երկար ժամանակա ճանաչում։ Լավ, հավատում ես։ Չեմ։ Ես էլ չեմ հավատում, բայց… Լավ, մեկը դուք մեծամասնություն եք, ես ուղակի ասեմ հավատում եմ։ Հա, որ հետո ճիշտ դուրս գաս, ուրախանաս։ Բայց եթե շանս ունես մեզ համոզելը, որտեվ զգացել ես մի բան, կարող է օգտվել այդ նաև։ Հա, իրարկե, կարաս համոզես ու դու ոնց որ կրած դուրս գաս։ Ճիշտ է, մենք թիմ ենք։ Ինձ թվում է շատ ռեալ է սա։ Շատ համոզեցիր։ Շատ համոզիչ ես։ Զուտ որ պատմության մեջ դրակոններ բան չկան։ Դրակոն համոզիչ ես։ Որ չեմ արտանում ու դրակոնին պատմում։ Լավ համոզեցի։ Ես չէ։ Որ սուտ է։ Հա, ես էլ եմ կարծում, որ սուտ է։ Բայց հիշում ես չէ, որ Մարին սխալ էր առաջին անգամ։ Չէ, չեմ։ Բայց ինքը վստահում, ինքը քո կարծիքով։ Հա, ես իմ կարծիքով Մարին։ Լավ, լավ։ Ճիշտ է կարծում։ Այս պատմությունը սուտ է, սուտ է։ Սիմպաթիական է կարդում։ Մեկ անգամ ես 3 օր շարունակ տանը կնոջը շորերն եմ հակել, որպեսի երեխաս չզգա մայրիկի բացակայությունը։ Մի հատ ճշտենք կինը ուրեր, ինչի 3 օրով բացակայում է։ Կինը հիվանդ էր վիրուսով եւ պետք էր որ երեխայի կողք կլիներ։ Այսինքն մեկուսացված էր։ Չէ, օրինակ մամայի տանը։ Հորանց տուն էր։ Հերանց տուն էր գնացել։ Լավ, ինչքան էլ երեխան քանի տարեկան էր, մա տեսնենք։ Երեխան քանի տարեկան էր, ասենք հետո դուք ձեր հարցերը, ես ես կհենվեմ, դուք հարցերը կտաք։ Քանի տարեկան էր երեխան։ 1 տարեկան ու կես կան։ Վերջ, ես հենվում եմ։ Իսկ մի բան հարցնեմ։ Մենակ շորերը փոխելով կարողացա՞ք փոխարինել ձեր դա ուզում հարցնեի։ Կեղծամ։ Միայն շո, այսինքն ոչ։ Դոշիկներ։ Խոսելա ձևը։ Սպար։ Սպար, տրաշ։ Վերջապես։ Քիթ, քթոն։ Հա։ Ուզում եի ասել, չասեցի այդ։ Ասա, դու ինձ որը համաչում ես, ասա ես կասեմ։ Այն մյուսը շատ լեկ։ Բայց երեխան փոքր է, չէ՞, ինչ եք մոռանում։ Ա դու ասես այն ինչ ինձ կմատներ։ Այո։ Դե տես լաշարիկ, իրականում ես։ Սա նրա համար չէր, որպեսզի երեխան 100% համոզված լինի, որ իր մայրն եմ ես։ Սա նրա համար էր, որպեսզի ես խաղամ մամա նրա հետ եւ ինքը շեղվի իմանա մամայի հետ է խաղում եւ ծրվի գնա հենց այն պահերը, որ ինքը մամային շատ է ուզում։ Իսկ կեղծամով, վերց էս շրջ։ Կեղծամով չէ, չէ, կեղծա շորով էր ինքը։ Բայց լավ չէր հասկանում, բայց որ ամեն դեպքում պապանա, մաման չի։ Հասկանում էր, բայց քանի որ մտնում էր խաղի մեջ, ու ինքը մամա էր խաղում, ես էլ իբր այդ պահին տենց անում էի մամայական գործեր, այդ պահին շեղվում էր, հետո էլ չէր ուզում մամա, բայց ամբողջ ընթացքում գիտակցում էր, որ դա հայրն է ամեն դեպքում։ Իսկ այս ժամանակ կաթ ուտում էր երեխա։ Ես հասկանում եմ, դու դեպի ուր ես տանում, դրա համար այո։ Այո։ Դե հիմա մամա մաստիկոս։ Տարի ու կես կան երեխան արդեն իր ձեռքով բադրջանի խորոված է պատրաստ։ Պարզա։ Մտածեք, էլի դուք կայտառ եք։ Խաթյաշ։ Ինչ թվում է ճիշտ։ Ճիշտ։ Ինչ տենց է թվում։
Ինձ թվում է, որ ճիշտ լիներ էս պատկերասում, միտես էլ շատ հետ Սրճանի սկզբում արդեն պատմած կլիներ։ Ահա, դիսի լավ կողմից էր։ Վերլուծություն էր։ Չէ, բայց լավ կողմից է գալիս։ Ինչպես է մնացած բոլոր պատմությունները։ Այ, այսինքն եթե չի պատմի, ուրեմն հիշողությունից թույլ է։ Հավիտ է։ Միտես էք sense շատ կատակերգության նման, իրական չի։ Համո Պիեր Ռիշարի կինո լինի։ Հա, ինչ որ կատակերգություն պատմում, մենք sense նայենք ծիծաղենք, հա, բա։ Ո՞չ ես հավատում։ Առաջ տվեք դուրները։ Մենք մեկը չենք հավատում։ Այս պատմությունը սուտ է։ Այս պատմությունը թարախներ, սուտ է։ Եկել են սկանդալիստներ, այս ապել, լուրջ, լուրջ, եթե հաղթեցինք, ես ձեզ միա սկանդալ եմ ապահում։ Վերջացա։ Այսպես պորտում եմ դոշերը։ Պորտում եմ դոշերը, ու տեսնեք ով է կնոջ շորերը ակտում իրա։ Իրոք միա սկանդալ եմ ղուրբանանում ձեզ։ Բայց գարիկի մասին, իմ մասին։ Իհարկե։ Սաթոն։ Սաթոն։ Սաթոնիկ։ Չէ, այդպես տարերը վերև։ Մի անգամ փողոցում մարմնավաճառուհիներից հարցազրույց վերցնելու ժամանակ ոստիկանները ինձ մարմնավաճառուհիների հետ միասին բերման են ենթարկել ոստիկանություն։ Բայց դու Չէ, եկեք ես պատմեմ հարցերը հետո։ Լավ։ Չէ, հիմա ասեմ ինչ եղավ։ Տարիներ առաջ, երբ ես ինչ-որ ռեպորտաժ էի, երբ փող չկա։ Ընդհանրապես ռեպորտաժ էի պատրաստում, գաղտնի նկարահանում պետք է իրականացնեինք։ Ինչի համար էի ռեպորտաժ պատրաստում։ Հաղորդումներից մեկի համար։ Տարիներ առաջ, երբ ես հաղորդումներ չէի վարում։ Ահա, մարմնավաճառ հաղորդում։ Այո, մոտավոր այդպես։ Ու քանի որ դե բնականաբար պետքա նկարահանումը իրականացնեինք ուշ երեկոյան, երրորդ մասում էինք գտնվում։ Իսկ ավելի կողմից։ Այդպես պետք է գաղտնի ծերեթել։ Ծերեթելիով։ Ծերեթել։ Հա գաղտնի, այսինքն պետք է նրանք չզգային, որ դու իրենց մեկը չես։ Մենք իրենք նկարահանում ենք, այո։ Չէ, ոչ։ Իմ հակուկապից երևում էր, որ ես նրանցից մեկը չէի։ Դա գաղտնին ո՞րն է։ Մենք պետք է ուղղակի հերվից նրանց գաղտնի նկարահանենք, Գարիկ, ընդամենը դա։ Դուք հերվի իրանք ձեզ չեք։ Մեքենայի մեջ ենք, մեքենայի մեջ ենք, այո։ Թե ինչպես են իրենք շփվում իրենց հաճախորդների հետ եւ այլն եւ այլն։ Մեզ դա էր հետաքրքիր, այլ ոչ թե իրանց հետ շփվելը։ Ահա։ Եվ մի քիչ նկարահանելուց հետո արդեն նրանցից մեկը նկատեց մեզ։ Արդեն ծխում էինք կանգնած։ Արդեն նկատեց մեզ, Ահա։ Մոտեցավ դեպի մեզ։ Դե բնականաբար մեր օպերատորը դուրս եկավ, փորձում էինք արդեն ինքը հասկացել էր, որ մենք նկարահանում ենք, այլ ոչ թե օրինակ մեր օպերատորը իր հաճախորդներից մեկն է։ Այդպես մենք դուրս եկանք, արդեն փորձում էինք խոսել, բայց ինքը ինչ-որ սկանդալ սարքեց, որովհետև նրան բացարձակ դուրս չէր եկել, որ մենք իրեն նկարահանում ենք։ Ինչքան էլ բացատրեցինք, որ ձեր դեմքը չի Երևա։ Մենակ բուդիկները։ Այո, մենակ հաճելի մասերը տղամարդկանց համար, բայց նա չէր հավատում, պահանջում էր, որ ջնջենք այդ նկարահանածը, ջնջենք։ Որ ժամին էիք։ Դե երեկոյան ուշ էր, կարծեմ 11-ներ թե 12-ներ արդեն երեկոյան շատ ուշ էր։ Ինչ փորձում էիք իրանց նկարիքա լույսը։ Ինչ լույս։ Բա գրիմը։ Չէ, ձեր օպերատորը լույսը չէր դա։ Չէ, այդ ամենի չէ արդեն մտածված էր, նախորդ կարված էր, ուղղակի չգիտես ինչու այդ նրանցից մեկը մեզ նկատեց։ Երևի մի 10 մետր եւ մեքենայի մեջ էիք։ Ահա։ 10 մետրից մեքենայի մեջ նա ձեզ նկատեց։ Նա մոտեցավ մեզ։ Բազեր, նա։ Չէ, նայ, ես դուք ինձ ուղղակի ուշադիր չեք լսում։ Ինչ կա։ Նա մոտեցավ մեր մեքենային եւ արդեն որ մոտեցավ, տեսավ տեսախցիկը, որից հետո արդեն առաջացավ այդ աղմուկը։ Ահա, նա մոտեցավ գործով, սկզբից գործով նորմալ մոտեցավ։ Այո, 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 այո։ Հետո մոտեցավ։ Նա մոտեցավ ու երբ արդեն նրան օկնության էին հասնում իր ընկերուհիները, այսպես ասած օկնության հասնում, որովհետեւ մենք նրանց հաստատ չէինք վնասելու, եկան ոստիկանները։ Ու ոստիկանները եկան, դե ինչպես արդեն կարգն է նրանց մոտ փորձում էին տանել ոստիկանություն եւ մեզ էլ տանան իրենց հետ միացի ոստիկանություն, որովհետեւ ես ցուցմունք տամ։ Բաժնում գնացինք, դե բնականաբար ցուցմունք տվեցինք, թե ինչու ենք մենք նկարահանում, ինչի համար էր, նրանցից էլ ցուցմունք վերցրեցին, թե նրանց հետ ինչ եղավ, ես չեմ կարող ասել, թե ինչ եղավ ինձ հետ, ես արդեն
Ազատվեցի։ Ես չեմ հավատում։ Ես առաջին անգամ հավատում եմ Մարին։ Բայց հիմա հավատացեք, որ հետո էլի չասեք, հարամարեց խաղեք։ Դու արդեն փչացել ես։ Արդեն պետք է մեկ ասես։ Նույնիսկ եթե հիմա ճիշտ լինես, դու արդեն ես խաղը դեպի անդունդն ես տարել։ Էդ դու մի ասա, թող Գարիկը։ Գարիկը աչքերով իզ SMS-ա գրում այս քեն։ Դե իշքան SMS-ը կա Մարին ինչի կանչեցի։ Չէ, չէ, լավ, եթե չի ուզում, դու ասես, ես կասեմ հիմա ինչ խնդիր կա։ Չէ, շատ լավ խաղում ես Մարի ջան, կապ չունի որ քո պատճառով գրվում եմ։ Բայց ես էլի քեզ հավատում եմ։ Չէ, հավատում եմ։ Ես էլ եմ հավատում։ Դու էլ ես հավատում, այն որ դու հավատում ես, ես կարծում եմ սխալ եք։ Բայց ես ուղղակի ասում եմ, որ չեմ հավատում, ինչի՞ եք դուք հավատում ինձ։ Ես չեմ ձեզ։ Ես Սաթերիկին չեմ հավատում։ Այս դեպքում միանշանակ։ Ինչ ես հավատում։ Միանշանակ չեմ հավատում։ Սուտ է, մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է։ Ոյ, ես հետիկան ես կայս պատմությունը, բարե բախտաբար սուտ է։ Մարին լսենք։ Մի անգամ ես Սելենա Գոմեսից զուգերքով հանդես գալու հրավեր եմ ստացել։ Նման է Սելենա Գոմեսին, ճիշտ է դու։ Իսկ հայկական Ջասթին Բիբեր կա, որ հետ։ Ես, այս ժամանի։ Հրավերը Սելենա Գոմեսի կողմից է եղել։ Չէ, այդտեղ մի փոքր չափազանցված, փոքրազանցված էր։ Իրականում տարիներ առաջ էր դա, երբ ես ավելին եմ հայտնի էի ավելի ու ավելի նման էի Սելենա Գոմեսին, տենց մի օր զանգ ստացա Մոսկվայից մի պրոդյուսերի կողմից։ Հայ թե ռուս։ Ռուս։ Եվ տենց ինձ առաջարկեց։ Ով Որոնեժում fake Սելենա Գոմեսի համար դնում։ Չէ, լավ, եկեք պատմեմ, թող նորմալ լսեն մարդիկ։ Մոսկվայում լինելու էր Սելենա Գոմեսի մենահամերգը շատ մեծ ու հենց այդ անձնավորության production-ներ այդ համերգը կազմակերպելու։ Այդ պրոդյուսերը, չգիտեմ ոնց, տեսել էր իմ լուսանկարները, նաև տենց հետաքրքրվել էր YouTube-ով տեսել էր, որ ես չասացին, ոնց էր տես։ Ասաց YouTube-ով քո վիդեոներն եմ ուղակի տեսել, որ տեսել եմ երկում ես համել։ Ոնց կարա YouTube-ով ռուս տղան ուղակի գրի Մարի երկ դառը սև սուրճ։ Ու բերի, չէ՞։ Հա։ Հələ գրի դու հիմա։ Ամեն երրորդ ռուս տղեն էտ այս օրադրությամբ մտնում եւ գրում։ Լավ, հետո։ Լավ, թողեք պատմեմ։ Հա, թողում եմ։ Ու տենց ինքն էլ էր նմանեցրել մեզ արտակինով։ Տենց ասեց, ես ուզում եմ քո հետ պայմանագիր կնքեմ 2 տարով, դու պետքա ամեն ինչ թողնես, ուսում, ընտանիք, գաս Մոսկվա։ Ուսում, ընտանիք։ Ես համասարանում եմ ուսում, ընտանիք, պասպորտը թողես ինձ մոտ։ Ոայ, լավս վերադառնաս Հայաստան։ Քաս Մոսկվա, 1 տարի հետո էր լինելու այդ մենահամերգը Սելենայի։ 1 տարվա ընթացքում տենց նպատակ կար, որ ես պետքա շատ հայտնի երգչուհի դառնայի Մոսկվայում։ Սելենայի ոնց որ բանան։ Հետո Սելենան գալու էր Մոսկվա այդ համերգին, ու ես իր այդ սուգերքով հանդես եկա։ Բայց նպատակը ո՞ն էր։ Նպատակը ո՞ն էր, ո՞նց էին էլի հայտարելու։ Սելենա Գոմեսի ու ինձ վստահ արմենկա։ Չէ, չէ։ Նպատակը որ երկու Մարին էր, այդ օրը ելույթ ունենան, չէ՞, որտեվ Սելենա Գոմեսն է նման Մարին, ոչ թե Մարի Սելենայի։ Հա, Սելենա Գոմեսն է խապել էր ասել էին Մարի համար։ Չէ, իրականում այդ 1 տարվա ընթացքում իրանք պետքա իմ PR-ով զբաղվեին ու ես դառնալու էի հայտնի երկչուհի։ Գումար կար, ինչ որ գումար խոստացել էին քեզ, թե։ Իրականում ես հիմա շատ ի՞նչ վերաֆրում։ Հարուստ անձնավորություն կլինեի, եթե համաձայնվեի, բայց չեք հարցնում, ուղղակի ինչի՞ չես համաձայնվել հիմա։ Բայց ասա հարցեր կարեք տակ էլի։ Չէ, ֆայմում, նորմալ։ Մի հատ հարց տվեք։ Ինչի՞ չես համաձայնվել։ Ֆայմեց։ Ռոպե չկար հետ զանգել, ասել, այո, համաձայնվել։ Իրականում պայմանագիրը երբ ընթերցեցի, այնտեղ կային կետեր, որ հասկացա, իմ խառնվածքի տեր մարդը չի կարա համաձայնվել։ Որոնք էին այդ կետերը։ Դե պրոդյուսերը տունը հավաքարարություն։ Ճաշ եփել։ Չէ, լսեք։ Երեխաներին խնամել։ Կետերից մեկը այն էր, որ ես 2 տարի իմ ծնողների հետ, հարազատների հետ պետքա չշփվեի ընդհանրապես։ Ինչի՞։ Բանտից էին զանգել քեզ, որտեղից։ Էդի հեռախոսազանգով իրավունք չունեիր։ Չէ, ընդհանրապես, որովհետև իրանք կարող էին իմ վրա ազդեցություն ունենային, ինչ շեղեին։ Հասկացա։ Կարա լինի, իհարկե, ես որովհետև ես էս հաղորդում եմ այդ պայմաններով եմ։ Այսինքն եթե ես խախտեի, հա, այդ պայմանագրի ցանկացած կետ, այնտեղ մեծ գումար կար, որ պետքա պրոդյուսերը չէր կարող գալ Հայաստան, որտեղ էստեղ ռոզիսկի մեջ է։
Լավ, հիմնական չէ։ Հետո էլի կետ կար հագուստի հետ կապված օրինակ, որ ես իրավունք չունեի ձայնի, իրավունք չունեի հագուստ կրես։ Չէ, իրավունք չունեի ձայնի, այսինքն իրանք այդ թիմը, որ իմ հետ աշխատելու է, որոշեին, դու պետք է համաձայնեի։ Բայց այդ պայմանագրում նաև կային շատ շատ գայթակղիչ կետեր, օրինակ Մարուշնի։ Օրինակ Մարոշնի լոխում, մարմալատ, կոզի նախներից։ Քանի մի րոպե պետք է աշխատեի։ Դենց չեմ հիշում, ինչքան պետք է աշխատեի, բայց շատ հայտնի աստղերկային, որոնց է բացի Սելենայից, այսինքն մինչև Սելենային հասնելը, հա, շատ հայտնի աստղերի հետ պետք է զուգերքեր ունենայի ես։ Պարզա, Անայիտ։ Ինձ թվում է կարատ։ Կարար սենց բա, սենց դաժան պայմանագրին է։ Իսկ ինձ թվում է ոչ։ Ուղղակի մի հատ հետաքրքիր է, ինչի պետք է ծնողները շեղեին։ Ասեմ, կարող ասեին հեռուստացույցով տեսնեին, աղջի, էդ ինչ ես հակե անի այդ շորերը։ Օրինակ, դա պրոդյուսերի տեսել, հանի, էլ ցանցավոր շորը չտենամ հագտես, պապան ասում է մի հագի։ Չէ, ինձ թվում է տենց խնդիր չէ լինի։ Ինձ թվում է պրոդյուսերները սա կանխատեսելով։ Գիտեք ինչի վրա եմ կասկածում, որ տենց YouTube-ով փնտրեց, Մարիին գտավ, զանգեց առաջարկեց։ Ժողովուրդ ամենավատը գիտեք որն է այս պատմության մեջ, որ համ քեզ եմ հավատում, համ քեզ։ Որ երկուստ էլ ես եմ երկընտրանքի արչև կանգնած, շատ բան։ Չէ, Ռոբերտը էլ է այս պատմությունը նույն եղել։ Չէ, լուրջ համաձայնվել է։ Իրոք եղել է, սա։ Հենց այն երկու կետի համար, որ Մարին չի համաձայնվել, Ռոբը համաձայնվել է։ Պրոդյուսերը աունը ինչ է, լավ։ Ինչ է։ Ա, լավ, սուտ է այս պատմությունը։ Ինչ է։ Մի վարկյան, Իգր։ Իգր։ Իգոտոս։ Եթե, որովհետև եթե։ Այո, ասի, մի վարկյան, եթե չկա։ Լավ, եկեք չհավատանք։ Ոչ։ Չենք հավատում մենք Մարիին եւ Իգրին։ Շնորհավորում եմ մեզ։ Բացեմ։ Ամեն ճիշտ ալնելու։ Հայ։ Հավատում եմ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Այս փուլում ես կամ Գարիկը ցուցադրում ենք որևիցե մի իր, որը կապ ունի մեր մասնակիցներից մեկի հետ կամ ընդհանրապես ոչ մեկի հետ կապ չունի։ Մրցակից թիմը պետք է պարզի, ում հետ կապ ունի իրը կամ կապ չունի։ Ամենջան հանելուկ էր, ոչ թե։ Հանելուկ էր, այո։ Այնիշտ է, այնինչ է։ Ճիշտ պատասխանը երկու միավոր է։ Սկսում ենք Գարիկի թիմից։ Գարիկ ջան, այդ ինչա, պզուկ, ինչա։ Դաժան պատանեկություն ես ունեց այդ ուրը, եթե սա քեզ հիշացնում է քեզ։ Խալ։ Կար։ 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 Տեսել ես էջ։ Կար։ Այն մի տեսակ ջրի մեջ տաշված, բայց… Այո, գլակար։ Ոնց ասես։ Բայց սևը։ Ահա։ Այս քարը իմ հյուրերից մեկինն է։ Յո։ Եվ ամեն անգամ լավ իրադարձությունից հետո նա շնորհակալություն է հայտնում այս քարին։ Լավ, Մարի ջան, Մարիից սկսենք։ Մարի ջան, կպատմես, ինչու ես քարից… Գտած հիմա քարը ձեռքումս պետք է լինի պատմել։ Բայց դա լավ չի ստացում, մեղադրում ես այդ քարին։ Չէ, եկեք պատմեմ նախ որտեղից եմ ձեռք բերել այս քարը։ Այո։ Այս քարը գնել եմ գետից։ Սելենա Գոմեսի հետ պրոդյուսերն է։ Սելենա Գոմեսի փոչկի քարն է։ Իրականում ես որ շատ փոքր էի, այնտենց երազում էի ծով գնալ, բայց որ շատ փոքր էի, այնտենց մենք միշտ դեռ Սևան էինք գնում։ Ու տենց միշտ ուզում էի, ես Սևանից քարեր, խխունջներ, տենց բաներ էի հավաքում, բերում էի տանը, պահում էի։ Շամպես։ Ու հետո մեր դասարանի Մարիամը գնացել էր ծով ընտանիքով, ու ես տենց շատ խնդրեցի իրեն, ասեցի, ես կոլեկցիա ունեմ, հա, տենց քարերի, խխունջների, ինչ որ մի բան սև ծովից ինձ համար կբերես, որ պահեմ իմ մոտ։ Սև քար բերեց։ Ու ինքը բերեց այս քարը։ Մենք երրորդ դասարան էինք։ Հա, կոնկրետ ինչով արժանացել քո շնորհակալության այդ քարը։ Ես մեծ ֆանտազիա եմ ունեցել փոքր ժամանակ, ու տարբեր տենց բաներ արել եմ, հայելու մոտ խոսել եմ, մենակ մելանխոլիկ
անձնավորություն եմ ես։ Ոտենց ես միշտ ես քարին, որ մենակ էի մնում իրա հետ, կիսվում է իրան պատմություններ էի պատմում, որովհետև ինքը այն մարդներ, որ ոչ մեկի չէր պատմի, այն մարդներ, որ ոչ մեկի չէր պատմի երբեք, ինչ չէր դավաճանի։ Բայց ինչի՞ էր համոզված։ Կարա, կարա։ Ոտենց մանկուց ես միշտ այդ պատմությունները պատմում։ Ինչ պատմել, վերջին պատմությունը, որ այս քարը գիտի։ Քանի գիգաբայթն ես քարը։ Հիշողություն ինչ կնա։ Ռոբ, ես քեզ ասեցի, չէ՞, որ նենց բաներ եմ պատմում, որ ուզում եմ մեր մեջ մնա իմ ու քարի։ Դու ասեմ, թե հաստատ սեղանին եք արած պատմես, հաստատ կմնա ձեր։ Չէ, ինչքանով է հարմար։ Ես հիմա գիշերը գնում եմ քնելու, պարկում եմ։ Այդ քարը բռնում պատմում ես։ Քարը կողքս է, քարի հետ կիսվում եմ մի քիչ ու քնում եմ։ Լավ, քարը գլորես, գլորես Լիլիթի մոտ։ Քո սիրած քարը։ Քարս հետ վերադարձրեք։ Ահա, քարը։ Այս քարը պատմում է։ Սա իրականում իմ քարն է, որ ես պահում եմ դրամապանակում։ Հա, ես ուզում եմ իմանալ, ինչու ես դու ուրախությունով կիսվում այդ քարի հետ, ինչպես նշված էր պատմության մեջ։ Շատ շուտ տարիներ առաջ ես կարծել էի, որ իրականում պետք է ինչ-որ մի այդ տեսակ քար ընտրես, սովորական, պահես դրամապանակումդ եւ ինչ-որ լավ իրադարձության ժամանակ ասես շնորհակալություն քար ջան։ Որտեղից էս քարիկը, քարիկը որտեղից։ Ինչու հենց իրան ընտրեցի։ Որտեղից էդ քարիկը։ Փողոցից։ Քայլում էր պարզապես հենց առաջին պատահած քարը վերցրեցի։ Առաջին պատահած քարը։ Բայց մի բան ասեմ, ես բայց մեկ վարկյան, մեկ վարկյան։ Իլիթ միշտ լինում է այդ քո դրամապանակում։ Չէ, սուտա։ Ես իրա դրամապանակից կոպեկ եմ հանել։ Գողացել։ Կոպեկ եմ։ Գողացել։ Ոչ իր եղա։ Չէ, ոչ է, ես տենց քար չեմ տեսել։ Դու հիմա սրանով ոնց որ սենց կտրեցիր, էլ չենք ուզում լսենք, նենց բան ասացիր։ Չէ, կպցնում եմ։ Ու Լիլիթ սենց սնահավատ բաներ չունի։ Հա, չունի սնահավատ բաներ ինքը։ Ճիշտ է։ Մարի քարնա։ Հա։ Լուրջ, հա։ Լուրջ է Մարինն, հա, հավատանք։ Ամեն կարծում եք Մարիի քարն է, Գարջան։ Այո։ Բարի քարն է կարծում ենք։ Իրականում թող այս հաղթանակի համար հիմա Լիլիթը շնորհակալություն ասի իր քարին։ Լիլիթն էր այդ քարի։ Պլանշետ։ Այո, պլանշետ։ Ճակատ։ Ճակատ պլանշետ, այո։ Պլանշետ։ Իմ հյուրերից մեկը գլխով կոտրել է այս պլանշետը։ Նու է ճակել է, էլի։ Ահա, իհարկե։ Ումից սկսենք։ Ումից ես դու ուզում։ Ում ես առաջացածան։ Սաթենիկից սկսենք։ Ամ խնդրեմ։ Սաթենիկ ջան, պատմեր ինչի ես գլխել այդ գեղեցիկ մի քիչ։ Թեև գլխել եմ, Գարիկ, բայց միչև այսօր ես սապահում եմ ինձ մոտ։ Հիմա ասեմ ինչու՞ էս պլանշետը էս դեպքը պատահել։ Ես շատ էի սիրում ու ամեն օր գրեթե օգտագործում էի։ Ամեն վարկյան կարծես թե ինքը ինձ մոտ էր։ Բայց մի անգամ SMS տացա։ Ոչ ցանկալի ինձ համար, շատ չցանկալի։ Ու ահա որ դա ինձ ներվայնացրեց այդ SMS-ը։ Կոտրիր պլանշետդ։ Ինչ։ Ու մեր նամակագրությունը, ով որ ինձ ուղարկել էր այդ SMS-ը, մեր նամակագրությունը շարունակվեց, ինչը ավելի ինձ ներվայնացրեց։ Ու չգիտես ոնց ստացվեց, ես չգիտեմ, անգամ հիմա չեմ կարա ես ձեզ նկարագրեմ, որովհետև դա այնքան հանկարծակի եղավ։ Ու պատահաբար ես հենց գլխով հարվածեցի պլանշետին։ Ու արդյունքում ես բացահայտեցի ինձ համար, որ իմ գլուխն այնքան ամուր է, որ նույնիսկ կարող է պլանշետի էկրանը ջարդել։ Այսինքն դու ասես պլանշետով խփեցիր կոգը։ Չէ, հիմա ես էդ եմ ասում, այնքան հանկարծակի ստացվեց այդ ամենը, որ ես հիմա չեմ կարա նկարագրեմ կոնկրետ ոնց եղավ։ Կոնկրետ ոնց եղավ։ Ես գրում եի նամակագրությունը այդ շարունակում է։ Ինչ բանի միջոցով։ SMS-ով։ SMS-ով, այսինքն դա հեռախոսի քարտի տեղ ունի։ Հա։ Չէ, սա չունի ներողություն, ես Facebook-ով էի շփվում։ Ահա, բռնվավ։ Մենք էլ լավն ենք, շատ։ Ու այդպես ես խփեցի, ջարդեցի։ Իսկ եթե օրինակ նամակագրություն չլիներ, այդ մարդու հետ անձամբ խոսալուց լիներ։ Գուցե դա իր գլխին, գուցե դա իր գլխին, այլ ոչ թե իմ այս դեպքում գոնե ինքը կտուժեր, այլ ոչ թե ես։ Մանրամասը կասես խոսակցությունը։ Իհարկե ոչ։ Ահա, լավ։ Շատ լավ։ Ռոբ, առաջին անգամ պլանշետ ես տեսնում, զգացվում է, բայց ասենք առաջ։ Սա իրականում իմ պլանշետը դարձավ այն ժամանակ, երբ որ ես կոտրեցի։ Սա իմ փոքր եղբոր պլանշետն է, որը վերցրել էի խաղալու նպատակով, ու ձեր հետ եղել է, հետո որ սենց պարկեց, պարկած տեղը խաղակ կգնի գլխի։
Այո։ Հա, իմ հետ միշտ տենց է լինում, ու նենց չէր, որ սենց ամբողջությամբ այս ճակերը եղավ իմ գլխից, ինքը թեթևակի վնասված էր։ Բայց ինչ գլխիդ վրա սեղանի անկյուն կա՞ համեմատ։ Չէ, երբ որ մի բան ճակած է, այդ իրան սենց դասը կարես թեթև կպնես, ինքը ճակը մտ։ Ինքը արդեն ճակած էր։ Հա, ինքը շատ թեթևակի ճակ, դեր խաղացել է գցել է, մի խոսքով։ Չէ, չեմ մեղադրում ես։ Հիմա երեք հաղա։ Հա։ Իսկ ինչ խաղեր խաղում։ Գիտես, որ անունը չգիտեմ, այն որ սենց կոպեկներ են հավաքում, սենց բարձրացնում ես վերև։ Կապիկի։ Հա, այն կոպեկի, կոպեկի, դա։ Կապիկ։ Մի խոսքով մի քիչ ճակածեր, հետո ունգավ գրխիտ ավելի ճակեր։ Հա։ Հետո երեխային տենց լասի, ես չեմ օգտվել։ Ինքը հասկացող երեխայա, ինքը… Բայց տենց հարմար է։ Չէ, ինքը այդ պարագայում կասեր արդեն ջարդված էր, ինչ ես ինձ։ Չէ, չէ, ինքը իմ կողքներ երեխան այդ ժամանակ, ինքը իմ կողքներ։ Հա, եւ ու ինքը դա ծիծաղած, բայց չէր պատկերացնում, թե ինչ կարա էլի լինի այդ թեթև հարվածից։ Ինձ այդ նման դեպքեր շատ է եղել, երբ որ իմ գլխին էլ ընկե, բայց ինձ թվում է, որ բացառված է, որ դա այդպես ճակեր գլխի հարվածից։ Ոչ Իրաննա, ոչ Իրաննա։ Հա։ Ռոբին, գիտեմ, փողոցում է ընկնում, բայց անգամ այդ դեպքում չի ճակում։ Հավանաբար սա ոչ մեկինն է իմ կարծիքով։ Ինչ ես կարծում։ Ոչ մեկինն է։ Ոչ մեկինն է։ Ոչ մեկինն է։ Սաթենիկինը հաստատ չի։ Ես էլ եմ կարծում, որ ոչ ոքին չի պատկանում այս։ Հնարավոր չէ, այսքան ամուր գլուխ ունենալ։ Ոչ ոքի չի պատկանում այս պատմությունը, Ռոբերտ։ Բացի Ռոբերտ։ Բարեկ պլանշետներից ուժեղա։ Սուպեր, սուպեր։ Երրորդ փուլում մենք ունենում ենք կասկածելի հյուր եւ կասկածելի հյուրը այցելում է Ռոբի թիմ։ Մենք պետք է հասկանանք, թե իրենցից ո՞ր մեկի հետ կապ ունի կասկածելի հյուրը, քանի որ նրանցից մեկի հետ անպայման պետք է կապ ունենա։ Եվ երբ գրայցինք, երեք միավոր կվերցնենք մեզ։ Եթե սխալ ասեցինք, երեք միավորը կշփրտենք իրենց։ Այս շաբաթ կասկածելի հյուրը այցելում է մեզ։ Դիմավորենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ գեղեցիկ եք հագնված ի դեպ։ Okay. Այ քեզ։ Նա Մարիաննան եմ։ Ում ես միշտ քեֆերից հետո հարբած տանում եմ տուն։ Նա Մարիաննան է։ Ես նրան մի քանի անգամ բռնացրել եմ կոնյակ գողանալուց։ Նա Մարիաննան է, նա չի սիրում, երբ ես իրեն վագր եմ ասում։ Թող եկեք Ռոբից սկսենք։ Հա, ասենք կանոնները խախտելով։ Չա չի կարելի։ Չէ, կարելի է, բայց միևնույնը մեկ էլ չասացինք։ Ռոբ ջան, պատմիր, ինչպես ես կոնյակ գողանալուց բռնացրել, այն էլ մի քանի անգամ, այն էլ Մարիաննան։ Մի քանի անգամ ասեմ։ Եվ որտեղից այն։ Գործի տեղից է մեր Մարիաննան։ Ահա։ Մենք հիմնարկում ենք աշխատում։ Դեթ աշխատում ենք, որ կոնյակ ենք խմում։ Դինում է կոնյակներ խմում ենք, որ մնում է տակը մի քիչ մի եսքան, թողում ենք, հետո կորում է։ Հաջորդ օր գալիս ենք, չկա։ Ես մի օր որոշեցի դարանակալ եմ։ Բազմոցի հետևը, սնունդով, ադյալով բան փախկվեցի, գիշերը մնացի, որպեսզի պարզեմ ով է տանում մեր կոնյակները։ Ոտքի ձայները լսեցի, թփ թփ թփ։ Բազմոցի հետևից դուրս եկա, հա-հա, տեսա Մարիաննան։ Կոնյակը ձերքը։ Բայց կարող է Մարիաննան փնտրում էր, թե ով է գողացել սնունդը։ Չէ, կոնյակը ձերքն էր։ Չէ, ուղղակի փոշիներն էի ուզում մաքրել։ Դրեց գնաց։ Իսկ գողոնը արգրավեցիր։ Գողոնը արգրավել է եւ խմվել։ Իսկ ինչ եղավ Մարիաննայի հետ։ Մարիաննայի խմել։ Չէ, Մարիաննան փողը բաց թողեց։ Չէ, ոչ մի բան, ուղղակի ասի նանոնո։ Լավ, եկեք հաջորդ։ Բարի, հաթան եկել լսենք։ Լսենք ինձ։ Ինչի եմ ես իրեն վագր ասում ու ինչի իրեն դուր չի գալիս դա։ Մարիաննան իմ շատ տարի արդեն շատ երկար տարիների ընկերուհին է ու այս տարիների ընթացքում նրա մազերը գրեթե միշտ ուղիղ է հարդարված եղել։ Գրեթե միշտ։ Վագրի նման։ Ուղիղ։ Բայց մի օր նա եկավ աշխատանքի եւ գանգրացրած էր իր մազերը, ուռած էր շատ։ Ու ես ինձ նայեցի իրեն, ճիշտ ասած ինձ ընդհանրապես դուր չեկա ու ասեցի՝ «Ման, ոնց որ վագրի նման ես, ոնց որ վագր լինես»։ Գոնգուր մազերը վագր ո՞նց որտեղ եք դա։ Կարո՞ղ է արյուծ։ Կարո՞ղ է արյուծ ու որց։ Ha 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 ha
Աբուձեր։ Ես Վագրին, ես Վագրին նման ձև եմ պատկերացնում։ Բայց ինչի՞ ան դուր չի գալիս, որ ասում ես Վագր։ Դե ինձ թվում է ամեն մի աղջիկա դուր չի գա, որ իրեն ասես ոնց որ Վագր լինես։ Նույնիսկ ես հումորի համար իմ հեռախոսի մեջ իր անունը գրել էի Վագր, ու մի անգամ ինքը ինձ տեսավ դա, նույնիսկ նեղացավ դրանից։ Բայց հիմա աշխատում եմ արդեն չասեմ իրեն, բայց ածականա այդպիսիների ինձ մոտ դերը համար։ Եթե սա իրական լիներ, Մարիանան երբեք չեր նեղանա։ Շատ լավ, ըհը։ Լսենք Անահիտին։ Ռոբի պատմությունը հաշվի առնելով պարզադառնում, որ Մարիանան սիրում է ոգելից խմիչ կոկտագործել։ Ու հիմնականում իմ միջոցառումներից հետո ես իրա տանում եմ տուն, որովհետև ինքը կոնկրետ իմ միջոցառումներին է խմում, նենց չի, որ օրինակ Գարիկ ջան գաքոց ունդին տենց խմելու է։ Գարիկը կարող չկանչել։ Գիտեմ, դրա համար տենց նավսյակի իրան եմ ասում։ Հա, ու կարող եմ ասել մոտ 6 միջոցառում, որից հետո ես իրան տուն եմ տարել։ Ну, նենց չի, որ ինքը տենց նստում խմում է, չէ՞, ուղղակի ինքան ուրախ է իմ համար, իմ միջոցառման է, որ մի բաժակից ուղղակի ինքը տենց հարբում է, ու նենց էլ չի, որ ադեկվատ չի դառնում ուղղակի, ու նենց էլ չի, որ օգնության կարիք ուղղակի չի ունենում։ Զորով է ստանում տուն։ Չէ, չէ։ Իսկ չի լուզում գնալ։ Ասում եմ, նենց չի, որ օգնության կարիք չունի։ Հա, չունի։ Թեթևակի կողքից պետք է մեկը տուն տանի, բայց նենց էլ չի, որ ինքը տենց նստում ա խմում ա, իրան կորցնում ա, հարբում ա։ Վիճը ամենածանր վիճակը Մարիանայի, որն է եղել այդ 6 կոցոնունների տարեկանքանից ոնունդ ես դու անում։ Հարսանիքի սա եղել ամենածանր վիճակը։ Հա, մեր։ Թե պատկերացրեք երկար տարիներ։ Դու ամուսնացար ես չէ։ Ես էլ եմ ուզում։ Դու եմ ուզում։ Թողեք ծաղիկը ես պատի բերեմ։ Այդ վիճակի հարսանիքից հետո դու Մարիանային տալ ես տուն։ Իմ հարցանքին ուղակի չէ, դու հարցրեցիր իմ որն է եղել ամենա տենց թեժ դեպքը, ասում եմ իմ հարցանքը չէ, իմ հարցանքի ես չեմ տարել։ Էլի մարդիկ կա։ Ես ուզում եմ ավա տարել քո հարցանքը։ Չեմ ասի։ Չէ, չեմ ասի։ Տենց կոնկրետ իմ հարց, իմ ընկերն է տարել։ Իմ ընկերներից մեկը։ Շատ խառնա։ Իմ ընկերը։ Իմ ընկերը։ Ռոբինը բացառում եմ միանշանակ։ Խնդրում եմ էլի վիրավորի։ Ինչն է պետք գողանա, ինքը ինչ ուզում է այդ սենյակից վերցնում։ Դե հենց գողանալա դա անվան։ Չէ, Ռոբին բացառում եմ։ Լուրջ եմ ասում, դու ինչ ես անում հիմա։ Հիմա ես վերլուծեմ։ Ես Սաթենիկին եմ բացառում։ Ահա, չգիտեմ։ Չէ, չէ։ Լավ, լուրջ վերջացությունը։ Սաթենիկին բացառում եմ, որովհետև չեմ հիշում նման դեպք, չնայած հնարավոր է տենց բան եղած լինել, որովհետև ես էլ եմ իրենց հետ աշխատում, բայց նման բան չեմ հիշում, բայց իրենք ավելի շատ էին միասին մնում։ Բայց իրականում ասեմ, հնարավոր է Վագր ասել, բայց Մարիանան բացառում եմ, որ չէ, հետո խոճուճ մազերով մարդուն Վագր չեն ասում, այդ միշտ իշ ենք այդ փաստը։ Ես մտածում եմ, որ Ռոբն է։ Չո՞ ասենց զավեշտալի վիճակ եղել է, կոնյակի հետ կապված, իշտում է ծիծաղալ։ Այսինքն Ռոբս սնունդով դիվանի հետևը դարանակալած է եղել 4 ժամ, հոտակով դարանակալել է, նես բանը, որ իրան պետք է բռնացնեին, ոչ թե ինքը բռնացնեին։ Բայց իշտում է Ռոբը պարզապես մի քիչ ճոխեցնում է ամեն ինչ։ Հոտդոգ, որ ձև չունի առնի, այդ մասը։ Լավ, ես… Չէ, դու էր վերլուծիր։ Ես վեց… Okay. Բարձրացան։ Քանի որ հետը հավասար վերլուծում էի, կարծիքս ընթացքում ասացի էլի, որ Վագրի պատմությունը չի կարելի լինի, որովհետև կենթանուներ շփոթել, հետո ծիծաղեց ինքը եւ ուզեց շտկի, արդեն այդ պատմությունը եղավ Փոզմիշային որակի ինչո՞ւ մի բան։ Ռոբը դե բոլորս հասկանում ենք, որ առանց սնունդ ասեր կհավատայի, սնունդ որ ասեց, ես հասկանում եմ, որ եթե սնունդ չունի մի խոսքով, լավ։ Չէ, Ռոբը չի այդպեսի բան չեր անի, որովհետև Ռոբն է տանում կոնյակները։ Ահա։ Մնում է Անահիտը։ Հա, բայց հիմա դու ինձ ես էլի հավատում։ Հա։ Չէ։ Ամենավտանգավորը գիտեք որն է։ Ես խնդրիչ կա քեզ էլ չհավատամ, էլ մարդ չի մնում։
Անայիտը, մենք կարծում ենք, որ Մարինան եկել է Անայիտը։ Բայց այսօր Ռոբինան լինելու, չէ։ Իսկ Մարինան ուզենալով խոսի, պարզվի խմածա ու չկա։ Ավելա ծուցատան լրիվ ուրիշ դեր։ Անայիտը։ Հանդիսատեսիցա, ես եկել եմ Վախոյի հետ, այնա։ Շատ լավ, լսենք մեր հյուրին։ Իրականում պատմությունը ճիշտ է Անահիտին։ Վեցով մեկ է այսօր հաշիվը և հաղթում է իմ թիմը։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։